pacar dulce, uh-huh. De fuma gadran kinara. Shumë shumë. Të hershëm. Իսկ այդ դեպքի հետ կապված տեղյակ եք տարիներ առաջ ինչ է եղել? Ոչ, ինչու, հայաց խոսակցություններից մեկ. Սիմոնյան, ձեր ընկերներ չէ ինքը? Մոտիկ ենք, հայաց տարի. Հիմա մոտիկ չեք? Այգին տարի չեք. Որտեղ տարիներ առաջ ըստ մեղադրանքի ինքը և մեկ այլ տղա պարզապես ասել են, որ զենքի հետ անկախությամբ են վարվել և նման բան է եղել, հետո արդեն ամիսներ առաջ արդեն ասացին, որ ոչ, պարզապես ձեր կողմից այդ ամենը կազմակերպել, այդ դեպքում ինչու են ձեզ դրա մեջ, քաղաքական ինչ-որ բան տեսնում եք այստեղ, չեմ կարասում, չեմ կարասում, Սերժ Սարգսյանի հետ կապված, ձեր հոր հետ կապված, չեմ կարասում, դու չգիտեմ ինչ ասեմ, ծանր մեղադրանքը առաջադրվել ձեզ ամեն դեպքում, ուտեղ չեմ դրսապատճառը ինչ ասեմ. Հայք, կասեք կանավայրում ինչպես էց, ինչպես անցային այդ օրերը, պայմաններից գոհ եք, դժգոհ եք? Նորմալ, անցավ։ Դուք միայնակ էիք խցում, թե այլանդիկ և ըսկային։ Էլի մարդկար, ոնց կնար կլին։ 50 միլիոն դրամ գրավի դիմաց ազատ արձակեցիք, ովքեր վճարեցին այդ գումարը։ Ես ներս։ Որտեղից այդքան գումար, աղքատ այս երկրում։ Չեմ կարասում, եղեք։ Այսօր ինչ եք հայտարարել դատարանում եթե ծուսնիքների ժամանակ։ Ժամանակ դա։ Բանը։ Նա, այդ դեպքում ինչու է ձեզ մեղադրանք առաջադրել։ Մտածում եք հաստատ այդ մասին, ի՞նչն է պատճառը։ Մտքով բան չի գալիս, ի՞նչ կլինի դա պատճառը։ Նարեկ Սարգսյանը ձեր հետախուզման մեջ է, չէ՞ հիմա։ Ինչ կասեք իր գործով։ Proszę bardzo.